Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմաստային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքում, որտեղ դուք կգտնեք գերճշգրիտ կանխատեսումներ, ինչպես համաշխարհային իրադարձությունների զարգացման, այնպես էլ Հայաստանի ապագայի մասին։ Եվ իհարկե ալիքի էջերում առկա են կանխատեսումներ բոլոր կենդանակերպերի համար, ինչպես տարվա կտրվածքով, այնպես էլ ամսական կտրվածքով։ Արդեն վաղուց առկա են մարտ ամսվա կանխատեսումները եւ շատ շուտով ալիքի էջերում կլինեն նաեւ ապրիլ ամսվա կանխատեսումները, սիրելի բարեկամներ, եւ հենց նոր ես ավարտեցի ավանդական Կիրակնորյա Facebook-յան ուղիղ եթերը եւ տեսագրությունը անպայման կլինի նաեւ իմ այս YouTube-յան ալիքում անպայման դիտեք, շատ հետաքրքիր կանխատեսումներ եմ արել եւ վերլուծություններ, ինչպես համաշխարհային իրադարձությունների զարգացման, այնպես էլ Հայաստանի ընթացիկ զարգացումների մասին։ Սիրելի բարեկամներ, ուրախ լուր ունեմ ձեզ համար մինչ բուն նյութին անցնելը, գիտեք, որ ամեն շաբաթ ես ներկայացնում եմ գալիք շաբաթվա աստղացույց լուսնացույցը, լուսնի փոխհարաբերությունները այլ մոլորակների հետ եւ կանխատեսումները կենդանակերպերի մասին։ Այնպես որ անպայման բաժանորդագրվեք ալիքից եւ դիտեք այս վիդեոները մինչեւ վերջ, որպեսզի մշտապես տեղեկացված լինեք այն մասին, թե ինչ է ձեզ սպասվում մոտ ապագայում։ Ուրախ լուր ունեմ ձեզ համար, սիրելի բարեկամներ, մինչ բուն նյութին անցնելը տեղեկացնեմ, որ արդեն իսկ գործարկվել է եւ հաջողությամբ գործում է իմ պաշտոնական կայքը, սիրելի բարեկամներ, annehachverdyan.com-ը, որտեղ ես իհարկե մանրամասն YouTube-յան Facebook-յան եթերում անդրադարձել եմ, այստեղ շատ հետաքրքիր տեղեկատվություն կա կայքում, թե իմ գործունեության մասին, թե խորհրդատվությունների մասին, ինչ է ներառում իմ խորհրդատվությունները, ինչպիսի խորհրդատվություններ են լինում, բացի աստղաբանական խորհրդատվությունից, իհարկե, որը ներառում է ձեր անհատական նախ արևմտյան աստղաբանությամբ կազմված նատալ քարտեզի վերլուծությունը, այնպես էլ բադզի քարտեզի վերլուծությունը, չինական աստղաբանությամբ կազմված, եւ նաեւ անհատական խորհրդատվությունը ըստ պահանջի, ըստ անհրաժեշտության ներառում է նաեւ ձեռնազննությունը եւ թվագիտական վերլուծությունը, սիրելի բարեկամներ, ես ունեմ 30 տարվա փորձ, 100,000-ից ավելի հաջողված խորհրդատվություններ, 100,000-ավոր գոհ ու երջանիկ հաճախորդներ, իմիջիայլոց որոնցից շատերը խորացել են աստղաբանության մեջ եւ անգամ չինական մետաֆիզիկայի մեջ եւ որի համար ես շատ ուրախ եմ, որ նրանք ընդհանրապես գաղափար չեն ունեցել չինական մետաֆիզիկայի մասին եւ աստղաբանության եւ ահա այժմ ունեն փայլուն հաջողություններ այս ոլորտներում, ուրեմն ես իմ աշխատանքում չեմ թերանում եւ շատ ճիշտ ուղղություն եմ տալիս մարդկանց։ Եվ իհարկե կայքում առկա է նաև ինտերնետ խանութ, կներեք, ձայնս կտրվել է այնքան երկար ու շատ հետաքրքիր ուղիղ եթեր անպայման դիտեք Facebook-ում։ Նաև տեսագրությունը այստեղ YouTube-ում կլինի, սիրելիներս, եւ բացի մանրամասն տեղեկատվությունից իմ գործունեության մասին, աստղաբանական խորհրդատվության մասին, ֆենշույ խորհրդատվության մասին, մոգական ծառայությունների մասին եւ նաեւ հաջողության բանալի փակ տելեգրամյան ակումբի մասին, կայքում առկա է նաեւ բաժին մոգական խանութը, որտեղ առկա են իմ գերհզոր բոլոր այդ թալիսմանները, մուրակային թալիսմաններ, ռունագրերով թալիսմաններ եւ այլն, եւ բացի դա իհարկե շատ բացառիկ, հետաքրքրագույն, սիրելի բարեկամներ, հետաքրքրագույն ուրեմն մաս կա այստեղ ներառնված, դա այսպես կոչված օրացույցի բաժինն է, որտեղ ամեն օր գրված է լինելու լուսնային օրերի մասին տեղեկատվություն, նաև օրվա բարենպաստ եւ անբարենպաստ ժամերի մասին տեղեկատվություն, սիրելի բարեկամներ, այժմ ուզում եմ ձեզ ներկայացնել, ահա, տեսեք նախ այստեղ ամսի 22-ն
ես այսօր եմ տեսագրում այս վիդեոն, ահա տեսնում եք օրվա սկիզբը բավականին ներդաշնակ է, բավականին լարված է օրվա երրորդ քառորդը եւ բարեխառն է օրվա վերջին քառորդը։ Նո այստեղ կան նաեւ օրինակ ամսի 25-ը, որը բավականին լարված եւ անբարենպաստ օր է, օրվա մեծ մասը կարմիրով է նշված։ Կարմիրը դա աններդաշնակ մորակային փոխհարաբերություններն են եւ լուսնի հետ մորակների աններդաշնակ փոխհարաբերությունները, որը բարդացնում է ցանկացած ընթացքը, դժվարացնում է հաջողությունը եւ եւ օգտվելով իհարկե այս գեր ճշգրիտ օրացույցից, որը նորարարություն է, դուք կարող եք ծրագրել ձեր գործերը ընթացիկ, ամեն օր թարմացվում է այդ օրացույցը, նոր օրերը բացվում են, հին օրերը փակվում են եւ դուք կարող եք համապատասխանաբար բարենպաստ եւ իմանալով օրվա ոչ միայն բարենպաստ եւ անբարենպաստ օրերը, այլ ժամերը նաեւ օրերի բարենպաստ եւ անբարենպաստ արդեն ծրագրել ձեր ընթացիկ գործերը, իմանալ որ ժամերին կարելի է ինչ որ ակտիվություն ցուցաբերել, օրվա որ ժամերը անբարենպաստ են ակտիվ գործունեության համար եւ նախաձեռնությունների համար եւ դրանով ունենալ շատ ավելի փայլուն եւ հիանալի արդյունքներ, սիրելի բարեկամներ, ես աշխատում եմ ձեզ համար, այնպես որ անպայման այցելեք annehachverdian.com իմ պաշտոնական կայքը եւ շատ շուտով կնկատեք, որ դուք մշտապես ուզում եք այցելել, ուզում եք ժամանակ անցկացնել կայքի, դեռ շատ հետաքրքիր տեղեկատվություն կան նաեւ տարբեր հրապարակումներ, հետաքրքիր նյութեր եւ այլն։ Եվ սիրելիներս վերջապես կայացավ Գարնանային գիշերը հավասարը մարտի 20-ին Արեգակը մուտք գործեց Խոյ կենդանագերբ եւ սկսվեց աստղաբանական նոր տարին, որի համար բոլորիդ շնորհավորում եմ եւ սկսվեց ոչ միայն պարզապես աստղաբանական նոր տարին, այլ նաեւ սկսվեց Իշուկի տարին, Էշի տարին, Ավանակի տարին 32-ամյա զրադաշտական օրացույցի համաձայն, թե ինչպիսի առանձնահատկություններ կունենա այս տարին, հենց Էշի տարին, Ավանակի տարին, դուք իմանաք դիտելով իմ Facebook-յան գեր հետաքրքիր եթերը, շատ հագեցած էր եթերը, անպայման խորհուրդ եմ տալիս դիտել։ Եվ սիրելիներս այժմ անցնենք գալիք շաբաթվա աստղացույց լուսնացույցին, տեսնենք թե ինչ է մեզ սպասվում մարտ ամսվա 4-րդ շաբաթվա ընթացքում մարտի 23-ից 29 ընկած ժամանակահատվածում։ Սիրելի բարեկամներ, բավականին վճռորոշ շաբաթ է լինելու, ես կասեմ, որովհետև այն բոլոր գործընթացները, որոնք տեղի են ունենում Գարնանային գիշերահավասարից հետո, իհարկե նրանք շատ կարևոր են ապագայի համար եւ կանխորոշում են ապագա զարգացումները։ Մարտի 23-ին Երևանի ժամանակով 9:39 րոպեին լուսինը նախ կմիանա անսպասելի փոփոխությունների մոլորակ հեղափոխական Ուրանի հետ 28 աստիճան ցուրտ կենդանակերպում։ Իհարկե շաբաթը սկսվում է անկանխատեսելի զարգացումներով եւ ցանկալի չէ ինչ որ կարևոր գործեր հենց պլանավորել երկուշաբթի օրվա վրա, հատկապես օրվա առաջին կեսին։ Արդեն 18:18 րոպեին Երևանի ժամանակով լուսինը մուտք կգործի երկվորյակներ, իսկ 15:25 րոպեին լուսինը գեղեցիկ վեցանկյուն կկազմի նախ Նեպտուն մորակի հետ 1 աստիճան Խոյ կենդանակերպում Նեպտունն է եւ 1 աստիճան երկվորյակներում լուսինն է։ Եվ այնուհետև 17:08 րոպեին լուսինը վեցանկյուն կառաջացնի Արեգակի հետ, գիտեք որ մարտի 19-ին մեր մոտ տեղի ունեցել նորալուսին, կայացել է մարտյան նորալուսինը եւ լուսինը ոչ գալիք շաբաթվա ընթացքում լինելու է աճող, այնպես որ իսկական ժամանակն է ձեր կյանք ներգրավել դրական զարգացումներ, լինի դա գործնական, լինի դա անձնական, ցանկացած ոլորտում դրական զարգացումներ եւ ավելացնել ձեր բարեկեցությունը, երջանկությունը եւ հաջողությունը։ Դա կարող եք անել բաժանորդագրվելու աստրոմագիա եւ թալիսմաններ իմ երկրորդ YouTube-յան ալիքին, որի հղումը կլինի այս վիդեոյի վերջում, այնպես որ անպայման դիտեք վիդեոն մինչև վերջ։ Եվ 19:47 րոպեին լուսինը նաև վեցանկյուն կառաջացնի Սատուրն մոլորակի հետ,
4 աստիճան երկվորյակներում գտնվում է Լուսին եւ 4 աստիճան խոր կենտրոնակերպում գտնվելու է Սատուրնը եւ ի վերջո 20:43 րոպեին Լուսինը եռանկյունի կառաջացնի նաեւ չարաբաստիկ Պլուտոն մորակետ, որը գտնվում է արդեն 5 աստիճան ջրհոսում։ Ու սա ինչ է նշանակում, Լուսինը փոխհարաբերությունների մեջ է մտնում բոլոր բարձրագույն մոլորակների հետ, որը նշանակում է, որ այդ համաշխարհային կառավարությունը, այդ ուժերը հակամարտկային, նրանք արդեն որոշումները կայացրել են եւ շարունակում են իրենց ծրագրերը, դավադիր ծրագրերը իրականացնել, որի մասին իհարկե հասարակ ժողովուրդը տեղեկանում է շատ ավելի ուշ, երբ որ բամփում է գլխին, հա, այդ ամեն ինչը։ Եվ բավականին մեզ մոտ լարված օր է մարտի 24-ը 3:12 րոպեն, մարտի 25-ի լույս 24-ի գիշերը, Երևան ժամանակով 3:12 րոպեն Լուսինը լարված քառակուսի կառաջացնի նախ Մերկուրիի հետ 8 աստիճան ձկներում Մերկուրին եւ 8 աստիճան երկվորյակներում գտնվում է Լուսինը, իսկ այնուհետեւ նաեւ Մարս մորակ է 17:06 րոպեն Լուսինը լարված քառակուսի կառաջացնի նաեւ Մարսի 17 աստիճան ձկներում Մարսն եւ 17 աստիճան երկվորյակներում Լուսինը, սա նույնպես ագրեսիայի դրսևորումներ կարող են լինել, մի պարզեք հարաբերություններ, միջանձնային հարաբերություններ, մի պարզեք մարտի 24-ին հատկապես երեկոյան ժամերին եւ զգուշացեք զանազան ինչ-որ սրացումներից, կոնֆլիկտային իրավիճակներից։ Սիրելի բարեկամներ, բարդ եւ հակասականորեն նաեւ մարտի 25-ը 2:36 րոպեին գիշերը, մարտի 24-ի լույս 25-ի գիշերը, Երևան ժամանակով 2:36 րոպեին նախ մենք տեսնում ենք Լուսնի եւ Վեներայի սիրով գեղեցկության մոլորակի միջև վեցանկյուն, որը բարենպաստ է 22 աստիճան խոյ կենտրոնակերպում Վեներան եւ 22 աստիճան երկվորյակներում Լուսինն է։ Բայց այսինքն բարեխառն է լինելու օրվա սկիզբը, բայց արդեն կեսօրից հետո Երևան ժամանակով 14:32 րոպեին լարվածությունը շեշտակի աճելու է, Լուսինը մուտք է գործում Խեցգետին եւ անմիջապես սկսում քառակուսիներ կազմել, առաջինը 17:52 րոպեին նախ Նեպտուն մոլորակի հետ, անորոշության մորակ Նեպտունը եւ խաբեության 1 աստիճան Խեցգետնում է եւ 1 աստիճան խոյ կենտրոնակերպում, Լուսինը 1 աստիճան Խեցգետնում եւ առաջացնում են քառակուսի, որը կբերի կեղծ տեղեկատվության տարածում, ինչ որ անորոշության աճ, խաբեություններ, մանիպուլյացիաներ, որը մարտի 25-ի հատկապես ժամը 2-ից հետո մշտական ուղեկիցը կլինեն։ Եվ 22:38 րոպեին Լուսինը նաեւ լարված քառակուսի կառաջացնի Սատուրն մորակի 4 աստիճան խոյ կենտրոնակերպում Սատուրն է չարաբաստիկ եւ 4 աստիճան Խեցգետնում Լուսին։ Իհարկե այստեղ Լուսինը այնուամենայնիվ ավելի զորեղ է, որովհետեւ Սատուրնը ընկած է խոյ կենտրոնակերպում, իսկ Լուսինը Խեցգետնում իշխում, այնպես որ այնուամենայնիվ բարենպաստ ամեն ինչ կավարտվի, բայց պետք չէ ինչ որ նոր գործեր սկսել, հատկապես երեկոյան ժամերին մարտի 25-ին։ Եվ մարտի 25-ին 23:17 րոպեն Երևանի ժամանակով Լուսինը նաեւ լարված քառակուսի կառաջացնի Արեգակի հետ, որը գտնվում է 5 աստիճան խոյ կենտրոնակերպում եւ Լուսինը 5 աստիճան Խեցգետնում։ Արդեն հասկացանք, որ լարված օր է մարտի 25-ը, ինչպես եւ արտացոլված այն օրացույցով, որ ես ձեզ ցույց տվեցի, որ առկա իմ կայքում։ Եվ մարտի 26-ը մեզ մոտ բարենպաստ օր է, սիրելի բարեկամներ, ինչու, որովհետև արդեն 7:12 րոպեին վաղ առավոտյան Լուսինը նախ գեղեցիկ եռանկյունի կառաջացնի Կապի եւ հեռախոսության մորակ Մերկուրիի հետ, որը 9 աստիճան ձկներում է գտնվում, իսկ այնուհետև ժամը 16:57 րոպեին Երևանի ժամանակով Լուսինը կմիանա մեծ երջանկության մոլորակ Յուպիտերի հետ 15 աստիճան Խեցգետում։ Իհարկե սա բարենպաստ ժամանակահատված է Յուպիտերի թալիսմանները պատրաստելու համար, այնպես որ շտապեք, Յուպիտերը շատ շուտով դուրս կգա իր փառավորման աստիճաններից եւ հենց հիմա շատ բարենպաստ ժամանակահատված է հենց այդպիսի թալիսմաններ պատրաստելու համար, շտապեք պատվիրե, սիրելի բարեկամներ։ Եվ արդեն ուշ երեկոյան 23:07 րոպեին մարտի 26-ին Լուսինը գեղեցիկ եռանկյունի կառաջացնի նաև Մարս մորակետ, որը գտնվում է 19 աստիճան ձկներում։ Ու սա բարենպաստ է ֆիզիկական ակտիվության համար, որպեսզի դուք ավելի առողջ մնաք, ավելի առույգ լինեք, զբաղվեք ֆիզիկական ակտիվությամբ մարտի 26-ի երեկոյան։
Մարտի 27 եւս բարեխառն օր է 10:53 րոպեն Երևանի ժամանակով մարտի 27-ին լուսինը լարված քառակուսի կառաջացնի նախ Վեներայի հետ 25 աստիճան խոյ կենթանակերպում Վեներան եւ 25 աստիճան խեցգետնում լուսինը իսկ այնուհետեւ 15:40 րոպեին լուսինը վեցանկյուն կառաջացնի Ուրանի հետ անսպասելի փոփոխությունների մոլորակ Ուրանը շարունակում է գտնվել ցուրտ կենթանակերպում գտնում է 28 աստիճան ցուրում իսկ լուսինը 28 աստիճան խեցգետում է շատ բարենպաստ է լուսնի Ուրանի փոխհարաբերության ժամանակ ստանալ կանխատեսումները առավել ճշգրիտ են լինում այդ կանխատեսումները այնպես որ համեցեք խորհրդատվության նամանավանդ որ on-line խորհրդատվության համար մինչև ապրիլի 7-ը գործում է 50% զեղչ սիրելի բարեկամներ եւ մարտի 27-ին արդեն 18:10 րոպեն Երևանի ժամանակով լուսինը մուտք կգործի R7 կենթանակերպ իսկ 21:44 րոպեն գեղեցիկ եռանկյունի կառաջացնի Նեպտուն մորակի հետ 1 աստիճան խոյ կենթանակերպում Նեպտուն եւ 1 աստիճան առյուծում լուսին ու սա ընդհանուր առմամբ բարենպաստ է բայց ամեն դեպքում լուսնի փոխհարաբերությունները բարձրագույն մորակների հետ լարվածություն են բերում մեծ մասսաների մոտ մեծ մասսաների վրա բացասական ազդեցություններ են նշանակում կեղծ տեղեկատվություններ սխալ ինչ-որ ինֆորմացիաներ մանիպուլյացիաների փորձեր որը շատ տարածված կլինի մարտի 27-ի երեկոյան եւ մարտի 28-ին Մարտի 28-ին ժամը 3-ին լուսինը գիշերը 3-ին լուսինը եռանկյունի կկազմի նախ Սատուրնի հետ իսկ 3:11 րոպեին դիմակայություն կկազմի նաև Պլուտոն մորակի հետ ահա 5 աստիճան ջրհոսում գտնվում է Պլուտոնը եւ 5 աստիճան առյուծ կենթանակերպում գտնվելու է լուսինը սա մեծ լարվածություն է պատերազմական ճգնաժամ նոր լարվածությունների նոր ռազմաքաղաքական սրացումների պատճառ կարող է դառնալ եւ լուսինը դա ժողովուրդն այսինքն տուժվում է ժողովուրդ իսկ Պլուտոնը դա այդ անդեմ համաշխարհային կառավարությունը, որը ձգտելով իր նպատակների իրականացմանը կարող է 100,000-ավոր մարդկանց ուղղակի զոհաբերել։ Ու սրա մասին է խոսքը։ Եվ 7:16 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կառաջացնի Արեգակի, դա նշանակում է այնուամենայնիվ ամեն ինչ լավ կավարտվի։ Մարտի 28-ին դա գիտեք արդեն պատերազմը 1 ամիս շարունակվում է 7 աստիճան խոյ կենթանակերպում Արեգակն է եւ 7 աստիճան առյուծում գտնվում է լուսին։ Իհարկե սա Էկադաշի օրն է առաջի եռանկյունին, որը շատ բարենպաստ է։ Լարված օր է մեզ մոտ նաև մարտի 29-ը։ Մարտի 29-ին 21:08 րոպեին Երևանի ժամանակով նախ լուսինը լարված քառակուսի կառաջացնի Ուրան մորակի հետ, որը 28 աստիճան ցուրտ կենթանակերպում է գտնվում։ Սա հղի է զանազան խնդիրներով, ճանապարհներին կարող է խնդիրներ, հոսանքի հետ կապված խնդիրներ, կապի հետ կապված խնդիրներ ինչ-որ անսպասելի զարգացումն այնպես որ ամսի 29-ին նույնպես ինչ-որ կարևոր հատկապես երեկոյան ժամերին կարևոր գործեր, կարևոր հանդիպումներ մի ծրագրավորեք։ Եվ մարտի 23:33 րոպեին լուսինը մուտք կգործի ույս կենթանակերպ։ Ահա այսպիսին է լինելու մեզ մոտ գալիք շաբաթը, մարտի 4-րդ շաբաթը, իսկ այժմ սիրելի բարեկամներ ներկայացնեմ, թե ինչ է սպասվում կենթանակերպերին մարտի 4-րդ շաբաթվա ընթացքում, մարտի 23-ից 29 ընկած ժամանակահատվածում, ես հիշեցնեմ սիրելի բարեկամներ, որ արդեն իսկ սկսել է գործել իմ պաշտոնական կայքը, Anne.Hachverdian.com անցեք հղում պայման կլինի վիդեոյի տակ եւ դարձեք մշտական այցելուն իմ պաշտոնական կայքի շատ հետաքրքիր տեղեկատվություն կա այնտեղ Եվ այսպես, ինչ է սպասվում խոյակներին մարտի 23-ից 29 ընկած ժամանակահատվածում։ Մարտի 23-ից 25-ը կարճ ճանապարհ է սպասվում խոյերին, լավ լուրեր, անսպասելի ծանոթություններ եւ անակնկալներ քույրերի եւ եղբայրների կողմից։ Մարտի 25-ից 27-ը սիրելի խոյեր զբաղվելու եք ընտանիքի ծնողների հետ կապված հարցերը կարգավորելով, հնարավոր է տան առքու վաճառ կամ փաստաթղթերի ձևակերպում նավանդ, որ Մերկուրին արդեն
ուղղընթաց է եւ դուք արագ կարող եք անել այն ամեն ինչ որ չէ ստացվում նախորդ շրջանում։ Մարտի 27-ից 29 շատ բարենպաստ օրեր են խոյերի համար, լավ է երեխաների համար, հաճույքների համար, հանգստի համար, բարենպաստ է նաեւ բիզնեսի համար։ Սիրելի ցլակներ, ձեզ համար եւս բարենպաստ է գալիք շաբաթը։ Մարտի 23-ից 25-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու։ Մարտի 25-ից 27-ը կարճ ճանապարհ է գնալու, որի ընթացքում կարևոր լուրեր կստանաք կամ հետաքրքիր ծանոթություն կլինի։ Մարտի 27-ից 29-ը զբաղվելու տան, ընտանիքի, ծնողների հետ կապված հարցերով։ Բարենպաստ է գալիք շաբաթ նաեւ երկվորյակների համար։ Սիրելի երկվորյակներ, մարտի 23-ից 25-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով եւ գեղեցկությամբ, լուծեք գործնական եւ անձնական բնույթի խնդիրներ, հաջողությունը ձեր կողմն է։ Մարտի 25-ից 27-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու։ Մարտի 27-ից 29-ը կարճ ճանապարհ է գնալու, որ ընթացքում հետաքրքիր ծանոթություններ են հնարավոր եւ լավ տեղեկատվություն, վաղուց սպասված լուրեր, լավ լուրեր քույրերից եւ եղբայրներից։ Սիրելի խեցգետիներ, բարեխառն է անցնելու նաեւ ձեզ համար գալիք շաբաթը մարտի 23-ից 25-ը զգուշացեք գաղտնի թշնամիների ակտիվությունից, մարտի 25-ից 27-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով եւ գեղեցկությամբ, լուծեք գործնական եւ անձնական բնույթի խնդիրներ, հաջողությունը ձեր կողմն է։ Մարտի 27-ից 29-ը բարենպաստ է սիրելի խեցգետիներ ֆինանսական գործունեության համար, փող եք ստանալու։ Արուսների համար եւս բարեխառն է անցնելու գալիք շաբաթը մարտի 23-ից 25-ը կկատարվի ձեր ամենանվիրական երազանքներից մեկը, կուրախացնեն ձեզ նաև ձեր չափահաս երեխաները։ Մարտի 25-ից 27-ը գաղտնի թշնամիները կակտիվանան, զգուշ եղեք սիրելի արիուսներ։ Մարտի 27-ից 29-ը կարևոր պետական դրան հետ կապված, թղթաբանության հետ կապված կարևոր հարց է, գործնական հարց է ձեզ համար լուծվելու, աշխատանքի հետ կապված, պաշտոնի հետ կապված, հասարակական կարգավիճակի հետ կապված։ Սիրելի կույսակներ, ձեզ համար նույնպես բարեխառն է լինելու գալիք շաբաթը մարտի 23-ից 25-ը կարևոր գործնական հարց է ձեզ համար լուծվելու։ Չկներեք սիրելի արյուծակներ, 27-ից 29-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով եւ գեղեցկությամբ, լուծեք անձնական եւ գործնական բնույթի խնդիրներ, հաջողությունը ձեր կողմն է։ Սիրելի կույսակներ, մարտի 23-ից 25-ը կարևոր գործնական խնդիր է ձեր համար լուծվելու, պետական դրան հետ կապված, հասարակական կարգավիճակի հետ կապված, աշխատանքի, պաշտոնի հետ կապված, զբաղուց սպասված այդ գործընթացը, որը դանդաղել էր նախորդ շրջանում կարագանա։ Մարտի 25-ից 27-ը կիրագործվի ձեր ամենանվիրական երազանքներից մեկը, կուրախացնեն ձեզ նաև ձեր չափահաս երեխաները։ Իսկ մարտի 27-ից 29-ը զգուշացեք սիրելի կույսեր գաղտնի թշնամիների ակտիվությունից։ Սիրելի կշեռքակներ, մարտի 23-ից 25-ը լավ լուրեր եք ստանալու արտասահմանից կամ հնարավոր է ճամփորդություն։ 25-ից 27-ը շատ կարևոր գործնական հարց է ձեզ համար լուծվելու, պետական դրան հետ կապված, աշխատանքի հետ կապված, հասարակական կարգավիճակի հետ կապված, որը չէր ստացվում նախորդ շրջանում, հիմա կստացվի։ Մարտի 27-ից 29-ը լավ կարևոր ինչ-որ վաղուց սպասված երազանք, փայփայած երազանք իրագործվելու է ձեր համար սիրելի կշեռքներ, կուրախացնեն ձեզ նաև ձեր չափահաս երեխաները, բարենպաստ է նաև օնլայն բիզնեսի համար։ Սիրելի կարիճակներ, ձեզ համար նույնպես բարեխառն է գալիք շաբաթը մարտի 23-ից 25-ը, որ էքստրեմալ իրավիճակներ հնարավոր է շտապ գումար պետք է, բայց մեծ վարկեր եւ պարտքեր մի վերցրեք այդ օրերին։ Մարտի 25-ից 27-ը լավ լուրեր արտասահմանից նվեր կամ ճամփորդություն։ Մարտի 27-ից 29-ը գործնական կարևոր հարց է ձեզ համար լուծվելու սիրելի կարիճիկներ, լինի պետական դրան հետ կապված, փաստաթղթերի հետ կապված, աշխատանքի հետ կապված, պաշտոնի հետ կապված, հասարակական կարգավիճակի հետ կապված։ Սիրելի աղեղնավորներ, անբարենպաստ է հիմնականում ձեզ համար գալիք շաբաթը մարտի 23-ից 25-ը զգուշացեք ձեր գործընկերների եւ զուգընկերների հետ բախումից, որտեւ եթե փչացնեք հարաբերությունները, հետագան դժվար կլինի դրանք վերականգնել։ Մարտի 25-ից 27-ը էքստրեմալ իրավիճակներ, խնդիրներ, ճանապարհներ, հնարավոր է առողջական խնդիրներ ձեր մոտ կամ ձեր շրջապատի մոտ, բայց մեծ վարկեր եւ պարտքեր մի վերցրեք, եթե անուամենայնիվ գումարի կարիքա գոնե սահմանափակվեք փոքր գումարներով։ Մարտի 27-ից 29-ը լավ լուր արտասահմանից նվեր կամ ճամփորդություն։
Սիրելի այդ եղջյուրներ, ձեզ համար եւս մի փոքր բարդ է անցնելու գալիք շաբաթը։ Մարտի 23-ից 25-ը լուծելու եք ընթացիկ աշխատանքային եւ առօրեական հարցեր, նաեւ առողջության հետ կապված հարցեր։ Մարտի 25-ից 27-ը զգուշացեք ձեր գործընկերների եւ զուգընկերների հետ բախումներից, որտեղ հետագայում դժվար կլինի վերականգնել հարաբերությունը, թե փչացնեք դրանք։ Մարտի 27-ից 29-ը էքստրեմալ իրավիճակներ, խնդիրներ կապ ունեն ճանապարհներին, առողջական խնդիրներ, ֆինանսական խնդիրներ, բայց մեծ վարկեր եւ պարտքեր մի վերցրեք։ Սիրելի ջրհոսակներ, բարի խառնը նաեւ ձեզ համար գալիք շաբաթը։ Մարտի 23-ից 25-ը շատ լավ է երեխաների սիրո, հաճույքների եւ բիզնեսի համար։ Մարտի 25-ից 27-ը լուծելու եք ընթացիկ աշխատանքային եւ առողջական խնդիրներ, իսկ մարտի 27-ից 29-ը սիրելի ջրհոսներ, զգուշացեք ձեր գործընկերների եւ զուգընկերների հետ բախումներից, դե հետո դժվար կլինի վերականգնել հարաբերությունները։ Սիրելի ձկնակներ, ձեզ համար եւս բարի խառն եւ բարենպաստ է գալիք շաբաթը։ Մարտի 23-ից 25-ը լուծելու եք տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցեր եւ խնդիրներ։ Մարտի 25-ից 27-ը երեխաների համար է բարենպաստ, հաճույքների համար, լավ է նաեւ բիզնեսի համար։ Եվ մարտի 27-ից 29-ը ընթացիկ աշխատանքային հարցերով եք զբաղվելու, նաեւ առողջության հետ կապված հարցերով։ Ահա այսքան է սիրելի բարեկամներ այն մասին, թե ինչ է մեզ սպասվում գալիք շաբաթվա ընթացքում մարտի 23-ից 29-ը ընկած ժամանակահատվածում։ Անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանետի YouTube-յան ալիքին, նաև հետևեք ինձ այլ սոցիալական հարթակներում, Facebook-ում, երկրորդ YouTube-յան ալիքում Աստրոմագետ Թալիսմաններ, TikTok-ում, Telegram-ում, Instagram-ում եւ այժմ նաեւ իմ պաշտոնական ինտերնետային կայքում annehachverdian.com Ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, տեսություն կհանդիպենք։